ինչ-որ բան։ Ուրեմն տեսեք, առաջինն ինչ վերաբերվում է Հովհաննես Հարությունյանը կլինի, ով ուզում է լինի, իր բժշկի կողմից կամ բուժօգնությունը ստանալուն կամ վիրահատվելուն։ Տիկին Զարուհին այդ հարցը, որ բարձրացրեց, մենք Տիկին Զարուհին այդ հարցը ես պատրաստ եմ ներառել, մեր համապատասխան, այսպես ասեմ, այն ուղղությունում, որով մենք կպահանջենք պատասխանատվություններ եւ կներկայացնենք խնդիրը, դա կարևոր հարց է։ Եվ ըստ այդմ կտեսնենք լուծումը։ Մի կարևոր բարձրանում, ժողովուրդ ջան, մենք քրեակատարական հիմնարկ մուտքը թույլատրող մարմինը չենք։ Մենք այդ հարցում որևէ իրավասություն չունենք։ Այս միջտեղ կարող են։ Ոչ, մենք միջտոնական դերակատարություն չենք իրականացնում։ Հիմա ինչ վերաբերում է մուտքը բժշկի կողմից, իր նախընտրած բժշկի կողմից վիրահատության կամ այլ բուժողության ենթարկվելու, ես դա ասացի, մենք դա կներառենք մեր առաջարկների մեջ, հա, մեր նամակի մեջ, որ ասացագրվում է, այդ թվում այսօրվա այցի արդյունքներով կներառենք եւ դրանք ասենք իրավասու մարմինների, հա, որ ունի այդ կարողանում է ուրախություն ապահովել, բայց այսպես մի բան, այստեղ մի քանի մարմին, ժողովուրդ ջան, այստեղ մի քանի մարմին, ես այդպես եմ ասում, որովհետև դրանք մի քանիսն են, այսինքն երբ օրինակ քրեական հետապնդման մարմին է, վարուհի մասով է, արդարադատության նախարարությունը իրենց մոտ, այսինքն մենք ձեզանից ստանալու ենք այսպես ասեմ, ով մեզ դիմում է գիտի այդ մասը։ Հակեն մի անշանակ, որովհետև մենք ունենք դրական։ Դրանից հետո երբ մենք ունենք իրենց համաձայնությունը եւ նաեւ հրապարակային այս կամ այն մասով տվյալները, նոր կամ հրապարակում են կամ գրության մեջ են ներառվում։ Եվ երկրորդ հարցը որ կանենք, նաեւ ձեր բարձրացած հարցը Զարուհի, որ այդ հարցում նույնպես մենք համապատասխան նշումը կանենք եւ ասենք դրա հիմա դեպի ձեզ մաքսիմալ մեր հաշվում։ Հիմա այդ մարդիկ